Սիմոն, Սիմոն, ահա սատանան ձեզ փնտրեց, որ ցորենի պես խարբալե։ Այսինքն սա փորձություն է նշանակում, թե ոչ, հա։ Եղբայրներ, քույրեր, այն ժամանակ կատարվել է դա եւ դրանով վերջացել է, ինչ եք մտածում։ Կարող է հակառակորդը սատանան արձակուրդ է գնացել, այլևս այդ ձևի բան չի անում։ Նա ամեն օր պտտվում է ում նման, կարող է հիշեք, ասում է մռնչող ինչի նման, առյուծի նման պտտվում է, որ եթե կարելի լինի մեկին ինչ անի, վնասի, ցավացնի, վիրավորի, ոչ, միանգամից կուլ տա։ Նրա նպատակը դա է, կոտրել իմ եւ քո հավատքը, կոտրել իմ եւ քո վստահությունը Տիրոջ վրա, բայց այսօր Աստծո զաւակ լինելով, օրեցօր եկեք ասենք. Տեր, իմ հավատքը ավելացրա, օրեցօր իմ հավատքը հաստատուն արա, որ քո